Հայրենական մեծ պատերազմի ժամանակ ՆԿՎԴ-ն գործում էր խստագույնս։ Խորհրդային երկրի քաղաքներում, քանի որ կարող էին հայտնվել դիվերսիոն խմբեր, հայրենիքի դավաճաններ եւ այլն, դե իսկ հրեական տարերին էլ իրենց հերթին էին ակտիվացել, խիստ վերահսկողություն էր կատարվում։ Ու եթե բան է, գողություն անելիս կամ կողոպուտի պահին բռնացնեին, առանց դատ ու դատաստանի հենց պատի տակ մեղավորին գյուլում էին, չեմ ասում գնդակահարում էին, գյուլում էին, այսինքն շան նման սատկացնում էին, հակառակ դեպքում պատերազմը պիտի տանուլ տայիր։ Չեմ ժխտում, որ չորը թացի հետ խառնվել է եւ հնարավոր է, որ դուժաս լինեն նաեւ անմեղ մարդիկ, բայց երևի այդպես պետք է լիներ ելնելով իրավիճակի անհրաժեշտությունից։ Իմ այս նախաբանը ինչի համար է, հավանաբար կհարցնեք դուք։ Ասը, օրերս հայաստանյան հեռուստալիքով լուրերի թողարկում էի դիտում։ Հազարավոր մարդիկ, կառավարության անդամներ, շարքային քաղաքացիներ գնացել էին Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու ապրիլյան պատերազմի զոհիալների հիշատակին։ Նույն այդ ժամանակ Պանթեոնի հարևանությամբ կայանված ավտոմեքենաների պատուհանը ջարդելով մի քանիսը թալանել էին ինչ որ մարդիկ, այդ թվում պատերազմի հերոսներից մեկի հարազատների ավտոմեքենան։ Ոչ մի կերպ չի կարող արդարացվել այն մտածումը, որ կողոպտիչը չի իմացել, թե ում ավտոմեքենան է։ Այդ ստոր հանցագործությունը, իսկ հանցագործությունը նույնպես լինում է ստոր եւ արժանապատիվ, կատարվել է Պանթեոն եկած ավտոմեքենայի հետ, ոչ թե կայանված է եղել որևէ խանութի առաջ, այլ եկել էր Պանթեոն, սրանով ամեն ինչ է ասվում։ Ավելին, դա տեղի է ունենում նույն այն ժամանակ, երբ երկրի ղեկավարությունը վարչապետի գլխավորությամբ ներկա է հիշատակի արարողությանը։ Եվ ինչ է ստացվում, սա միայն կողոպուտ է, թե իր մեջ ունի նաև հեռահար մեսիջներ։ Ես ուրիշ կերպ այդ հանցանքը, տեղի ունեցածը չեմ հասկանում։ Սարոյանի մի պատմածքում մարդը երթվում է, որ ինքը պարտքը վերադարձրել է, բայց երբ լսում է, որ Ֆրեզնոյ է եկել Անդրանիկը, խոստովանում է իր մեղքը, խոստանալով պարտքը անպայման վերադարձնել։ Ես չեմ ամեմատում, առաջ եմ քաշում հարգանքի գաղափարը, ինչը ներկա դեպքում բացակայում է ապրիլյան պատերազմի հերոսների ու նրանց հարազատների նկատմամբ, ինչը բացակայում է սեփական երկրի ղեկավարության նկատմամբ, չնայած որ միասին է քայլ արել, թավշյա կոչվող հեղափոխություն իրականացրել։ Բայց կներեք, թավշյա հեղափոխությունը ըստիս չի նշանակում, որ օրենքները պլաստիլինի նման այնքան փափուկ պիտի լինեն, որ ինչպես կամենաս տրորես։ Օրենքը մնում է օրենք, գերակա ու սարդ բոլորի համար։ Ուրեմն ինչու տեղի ունեցավ այդ քստմնելի դեպքը, ինչը ստվերեց ոչ միայն այդ օրվա խորհուրդը, այլև սև բիծ է թողնում մեր ազգային նկարագրի վրա, մեր բարոյականության վրա։ Գուցե ես իրավացի չեմ, այնուամենայնիվ այն կարծիքին եմ, որ այդ կարգի տմարդի արարքը մեզանում վաղ թե ուշ պիտի լիներ, անհնար է, որ չլիներ, քանի որ ամեն ինչ դրան էր տանում։ Նոր Հայաստանում իրոք որ շատ բան է փոխվել։ Այն ազատությունը, որ ձեռք է բերվել, շատ-շատերի կողմից օգտագործվում է սեփական շահի համար, իսկ շահաշատ նպատակը իրականացնելու համար մենք գիտենք արդյունավետ մեթոդներ՝ ճանապարհ փակելն է, հացադուլ անելը եւ այլն։ Աշխարհում, որքան ես գիտեմ, դեռ չի եղել որևէ դեպք, երբ ցմահ դատապարտյալին ամնիստիայով ազատեն բանտից։ Մահվան դատավճիռը վերջին պահին փոխելու օրինակներ կան, իսկ ցմահ բանտարկյալին ազատելու գաղափարը միայն մեր ուղեղում կարող է ծագել։ Մեծ հաշվով ցմահ բանտարկությունը չիրականացված մահապատիժն է, գնդակահարությունը։ Այստեղից էլ իմ կարճ խելքով հետևում է, որ բոլորովին անմեղ մարդուն դատական ինչ-ինչ սխալների արդյունքում
Հնարավոր է, որ դատապարտեն 3, 5, առավելագույնը 10 տարով, բայց որ ցմահ դատապարտվի միանգամայն անմեղ մարդը, քիչ հավանական է։ Հետևաբար ցանրագույն հանցագ գործած մարդուն մենք ամեն ջանք գործադրում ենք, ոչ թե նրա պատժաչափը փոխելու, հաշվի առնելով նրա օրինակելի պահվածքը, վարկը, պատիժը կրելու ընթացքում, այլ ազատել ենք ուզում բանտից։ Սա կներեք, ուղղակի աբսուրդ է։ Եվ հաշվի չենք առնում դրա որպես երևույթ թողնելիք հետևանքը, արձագանքը։ Իսկ հետևանքը լինելու է հասարակության մեջ բարոյականության անկումը, արդյունքը եռաբլուրում տեղի ունեցածն է։ Միացյալ Նահանգները իրեն հորժորժում է ավետյաց երկիր, ինքն է մարդկության էտալոնը, ամենամարդասիրական երկիրը, բայց այդ նույն Միացյալ Նահանգները էլեկտրական աթոռին նստեցրեց սևամորթ 14-ամյա Ջորջ Ստինիին։ Ուրեմն չարժե, որ մենք ուրիշներին դուր գալու համար անհարկի մարդասիրության ձևեր թափենք։ Ամեն տեղ էլ օրենքը ազնիվ քաղաքացուն պաշտպանելու համար է, իսկ հանցագործին պատժելու։ Հանցագործին էլ պատժում է երկրի ամրությունը պահպանելու համար, պարզից էլ պարզ է։ Տարիներ առաջ, երբ ադրբեջանցի թուրքերը նոր ջուղայի խաչքարերը ոչնչացրին, մենք մինչև ՄԱԿ ու ՅՈՒՆԵՍԿՕ բողոքեցինք, թե տեսեք ինչ բարբարոսներ ու վայրենիներ են մեր կողքին ապրում, տեսեք թե ինչպես են ոչնչացնում հինավուրց ազգի մշակութային արժեքները։ Այսօր այդ քոչվոր վայրենիները Հայաստանի տարածք չեն մտնում, բայց լրատվամիջոցներից ժամանակ առ ժամանակ իրազեկվում ենք, որ այսինչ մարզի, այսինչ վանքին, եկեղեցուն, որը պատմական մեծ արժեք է ներկայացնում, նյութական մեծ վնաս է հասցվել անհայտ անձանց կողմից։ Հասկանալի է, գանձ են որոնել այդ տգետները։ Իմ խոսքն էլ այն մասին է, որ մեր երկրում անկան տգետները պիտի հասկանան, որ Պանթեոնում ննջող այն հազարավոր տղաները զոհվեցին նաև այդ վանքի, այդ եկեղեցու, այդ մատուրի ու խաչքարի կանգում մնալու համար։ Բայց դա նրանք ինչպես պիտի հասկանան, եթե այսօր մեզանում աշակերտներն են որոշում, թե ով պիտի լինի իրենց դպրոցի տնօրենը։ Սա ազատություն չէ, սա նշանակում է, որ աշակերտը արհամարած ունի կրթության նախարարի, կառավարության հրամանն ու որոշումները։ Նորից եմ ասում, հայկական երկրի օրենքը պետք է լինի գերակա ու սարդ, պետք է ունենա հայկական օջախի նահապետի խոսքի ուժն ու կշիռը, հան հայ է, ոչը ոչ, և ոչ թե լինի պլաստիլինի նման այնքան անողնաշար ու փափուկ, որ ով ինչպես ուզենա տրորի, եթե մենք չենք ուզում, որ երբևէ մեր երկիրը օտարների ոտքերի տակ տրորվի։